Իսկ եթե մի սխալ, որը քոնը չէր, քեզ ընդմիշտ դատապարտեր։ Տարիներ շարունակ ընդամենը գոյատել փորձելուց հետո, մի մարդ տեսնում է, թե ինչպես է իր կյանքը փլուզվում, մինչ բոլորը հավատում են նրա մասին հորինված ստին։ Բայց ամեն ինչ փոխվում է, երբ մի երեխա է հայտնվում ապացույցներով, որոնք բացահայտում են, թե ով է իրականում կործանել այդքան շատ կյանքեր։ Այժմ նա պետք է որոշի, մեկ անգամ փախչի, թե դիմակայի այն համակարգին, որը նրան մեղավորի պիտակ է կպցրել։ Եթե այս պատմությունը ձեզ հետաքրքրեց, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին, ասեք, որ քաղաքից եք դիտում։ Շարունակենք։ Անձրն անխնա թափվում էր Մալաթիա Սեբաստիայի փողոցների վրա, այն անվերջ թվացող հինգշաբթի գիշերը։ Ջրափոսերն արտացոլում էին հին լապտերասյուների թույլ լույսերը, իսկ թաց ասֆալտի հոտը խառնվում էր տապակայի բույրին, որը դուրս էր գալիս Արելքի Աստղ ռեստորանի մշուշոտ պատուհաններից։ Դա այն հաստատություններից էր, որոնք տեսել էին ավելի լավ օրեր, քերծված սեղաններով, անհամապատասխան աթոռներով լամինացված ճաշացանկով, որը խոստանում էր ազնիվ ուտելիք, արդար գներով։ Տիկին Սիրանուշը, սեփականատերը, 50 անց մի կին, մազերը ամուր հավաքած, կյանքի հոսքը տեսնելուց հոգնած աչքերով, ավտոմատ շարժումներով մաքրում էր վաճառասեղանը, սպասելով, որ գիշերն արագ ավարտվի, որպեսզի կարողանա դուռը փակել տուն վերադառնալ։ Սրահի ամենամութ անկյունում, գիշերային աշխատողներով, տաքսու վարորդներով զբաղեցված սակավաթիվ սեղաններից հեռու, որոնք տաք սուրճ էին փնտրում, նստած էր մի մարդ, որը կարծես թե չէր պատկանում վայրին։ Կարեն Հաբիբյանը 25 տարեկան էր, բայց թվում էր, թե մի ամբողջ կյանքի ծանրություն է կրում իր կորացած ուսերին։ Նրա հագի կոստյումը ժամանակին թանկարժեք է եղել, դա դեռ նկատելի էր ձվածքից կտորից, բայց այժմ այն ճմրթված էր, այնպիսի բծերով, որոնք ոչ մի քիմմաքրում այլս չէր կարող հեռացնել։ Նրա մուգ, խորն ընկած աչքերն առանց իրապես տեսնելու նայում էին իր առջ դրված սառը սուրճի բաժակին։ Սմազերը, որոնք նախկինում միշտ լավ կտրված ու սանրված էին, անխնամ թափված էին ճակատին, նրան տալով մեկի տեսք, ով վաղուց հրաժարվել էր արտաքին տեսքը պահպանելուց։ 3 տարի առաջ այդ նույն դեմքը զարդարում էր գործարար ամսագրերի շապիկները։ Կարեն Հաբիբյան, լիբանանահայ արմատներով հայ հրաշամանուկը, երիտասարդ կառավարիչը, որը ընտանեկան ժառանգությունը վերածել էր Արևելյան Եվրոպայի ամենահեղինակավոր ներդրումային հիմնադրամներից մեկի։ Տասնամյակներ առաջ Հայաստան եկած տեքստիլ արտրում փոքրիկ կայսրություն կառուցած ներգաղթյալների որդի Կարենը ընտանիքից առաջինն էր, ով ուսումնասիրել էր տնտեսագիտություն, մուտք գործել միջազգ այն ֆինանսների բարդ աշխարհ։ 22 տարեկանում նա արդեն միլիոններ էր կառավարում։ 23-ում նրա Հաբիբյան Կապիտալ հիմնադրամը երկրի ամենախոստումնալիցների ցուցակում էր։ Ամբողջ աշխարհի ներդրողները ցանկանում էին իրենց գումարները դնել այդ փայլուն երիտասարդի ձեռքերում, որը կարծես թվերը հարստության վերածելու շնորհք ուներ։ Հետո եկավ անկումը։ Արագ, դաժան, անհասկանալի։ 3 տարի առաջ, մարտի 1 շաբաթվա ընթացքում, Հաբիբյան Կապիտալը փլուզվեց։ Պաշտպանության ալգորիթմները, հենց այն նույնները, որոնք Կարենը երդվում էր, թե անխափան են, տպավորիչ կերպով ձախողվել էին։ Կորուստները աղետալի էին։ Ամբողջական կենսաթոշակներ գոլորշիացան։ Ընտանիքները կորցրին իրենց ողջ կյանքի խնայողությունները։ Փոքր ձեռնարկատերերը, ովքեր իրենց պահուստները վստահել էին հիմնադրամին, տեսան, թե ինչպես ամեն ինչ անհետացավ օրերի ընթացքում։ Վերնագրերը, որոնք նախկինում փառաբանում էին ֆինանսների հանճարին, այժմ նրան խաչում էին որպես չարագործ, որը ոչնչացրել էր հազարավոր կյանքեր։ Կարենը դեռ հիշում էր փոթորկի կենտրոնում գտնվելու զգացողությունը։ Զայրացած զանգերը, դատական հայցերը, սպառնալիքները, նախկին հաճախորդները, որոնք սպասում էին գրասենյակի դռան մոտ, պահանջելով պատասխաններ, որոնք նա չուներ։ Եվ այս ամենից վատն իր կնոջը, Անահիտին տեսնելն էր, այն կնոջը, ով հավատացել էր նրան ի սկզբանե, ով կամաց թոշնում էր ամոթի սթրեսի ծանրության տակ։ Նա դիմացել էր առաջին շաբաթներին, փորձել էր պաշտպանել նրան, մնացել էր նրա կողքին, երբ մյուս բոլորը հեռացել էին։ Բայց ճնշումը չափազանց մեծ էր։ Անքուն գիշերները, խուճապի նոպաները, դեպրեսիան, որը ստվերի պես պատել էր նրան։ Փլուզումից 6 ամիս անց Անահիտն այլս չկար։ Մահվան վկայականում նշված էր սրտի բարդություններ, բայց Կարենը գիտեր ճշմարտությունը, նա մահացել էր վշտից, ամոթից, կոտրված սրտից, որն այլս չդիմացավ։ Հաջորդ ամիսները նա անցկացրեց մշուշի մեջ։ Դատավարությունները շարունակվում էին, լսումները բազմապատկվում էին, փաստաբանները խոսում էին տեխնիկական տերմիններով, որոնք նա հազիվ էր հասկանում։
Ի վերջո նրանք չկարողացան ապացուցել, որ նա գործել է չարամտորեն, բայց նա չկարողացան նրան լիովին արդարացնել։ Պաշտոնապես փլուզումը ռիսկերի կառավարման ձախողումների անխոհեմ որոշումների արդյունք էր։ Կարեն Հաբիբյանը ֆինանսների հրաշամանուկը վերածվեց այն ամենի խորհրդանիշի, ինչ կարող է սխալ գնալ, երբ չափազանց շատ են վստահում ավտոմատացված համակարգերին ամբարտավան երիտասարդներին, ովքեր կարծում են, որ տիրապետում են շուկային։ Ֆինանսական շուկայում գործելու նրա լիցենզիան չեղարկվեց։ Նրա ակտիվները սառեցվեցին փոխհատուցումներ վճարելու համար։ Ընտանիքը ամոթահար հեռացավ։ Ընկերներն անհետացան։ Մնաց միայն նա, Երանի նոր թաղամասում գտնվող 12 քառակուսի մետրանոց վարձով սենյակը, ճմրթված կոստյումը, մեղքի զգացումը, որը խեղդում էր նրան ամեն առավոտ, երբ նա բացում էր աչքերը, հիշում, որ ինքը ողջ է, իսկ Անահիտն այլս ոչ։ Հենց այդպիսի անհույս գիշերներից մեկում նա հայտնվեց Արելքի Աստղ ռեստորանում։ Ոչ թե որովհետև ուտելիքը լավն էր կամ վայրը հյուրընկալ, այլ պարզապես որովհետև դա միակ բաց հաստատությունն էր գիշերվա այդ ժամին, որովհետև փոքրիկ սենյակում մենակ մնալն ավելի վատ էր, քան դատարկ ռեստորանում մենակ մնալը։ Տիկին Սիրանուշը թույլ էր տվել նրան ներս մտնել, իմանալով, որ նա հազիվ թե գումար ունենար սուրճի համար, նույնիսկ նրա առջ դրել էր օրվանից մնացած մի կտոր հաց, առանց որևէ բան պահանջելու։ Նա հասկանում էր կոտրված մարդկանց։ Դա տեսնում էր ամեն օր։ Անձրը շարունակում էր թափվել դրսում, երբ ռեստորանի դուռը ջռալով բացվեց։ Տիկին Սիրանուշը գլուխը բարձրացրեց, պատրաստ դուրս վռնդելու ցանկացած մուրացկանի կամ հարբեցողի, ով կցանկանար փոթորկից պատսպարվել առանց վճարելու։ Բայց ներս մտնողը մի աղջիկ էր։ Մի երեխա, որը հազիվ թե 8 կամ 9 տարեկանից ավելի լիներ, թրջված գլխից մինչ ոտք, մաշված զգեստով, որը ժամանակին կապույտ էր, բայց այժմ անորոշ գույնի էր, ոտաբոբիկ ու կեղտոտ ոտքերով, շագանակագույն մազերը կպած թաց դեմքին։ Ձեռքերում կրծքին սեղմած, կարծես դա աշխարհի ամենաթանկ բանը լիներ, նա պահում էր մի հին տետր, եզրերից պատրված պլաստիկե կազմով։ Տիկին Սիրանուշը սիրտը սեղմվեց, ինչպես միշտ պատահում էր, երբ երեխաներ էր տեսնում այդ վիճակում, բայց նա զգաց այն գործնական խստությունը, որը գիտի, որ չի կարող փրկել բոլորին։ Ռեստորանն արդեն վնասով էր աշխատում, նա հազիվ էր կարողանում հաշիվները վճարել, եթե սկսեր ապաստան տալ փողոցի յուրաքանչյուր երեխայի, որն անցներ դռան մոտով, շուտով մի ամբողջ բազմություն կհավաքվեր այնտեղ։ Աղջիկը ոչինչ չասաց։ Պարզապես կանգնած մնաց մուտքի մոտ, ջուր կաթեցնելով ճաքճքած սալիկապատ հատակին, իր հսկայական կանաչ աչքերը հառած տիկին Սիրանուշին։ Դա աղաչանքի հայացք չէր։ Դա ամուր, գրեթե մարտահրավեր նետող հայացք էր, կարծես ասեր, ես այստեղ լինելու նույնքան իրավունք ունեմ, որքան ցանկացած ուրիշ մարդ։ Տիկին Սիրանուշը հոգոց հանեց։ Վերցրեց մի հին սրբիչ, մոտեցավ աղջկան։ Չէր պատրաստվում թույլ տալ նրան մնալ, բայց գոնե մի փոքր կչորացներ այդ դեմքը, նրան դուրս ուղարկելուց առաջ։ Աղջիկը չնահանջեց։ Ընդունեց սրբիչը, արագ անցկացրեց դեմքով, վերադարձրեց, շարունակեց կանգնած մնալ։ Տիկին Սիրանուշը նկատեց, որ նա դողում է, ոչ միայն ցրտից, այլ հյուծվածությունից։ Այդ երեխայի հետ ինչ-որ բան այն չէր։ Խնդիրը միայն այն չէր, որ նա գիշերվա կեսին փողոցում էր, թրջված ու ոտաբոբիկ։ Դա ավելի խորն է։ Հին տխրություն աչքերում, մի հասունություն, որը չպետք է լիներ այնտեղ։ Պետք է գնաս, աղջիկ։ Չեմ կարող թույլ տալ, որ այստեղ մնաս, ասաց տիկին Սիրանուշը, փորձելով խիստ հնչել, բայց զգալով, որ ձայնը մի փոքր դողում է։ Աղջիկը դանդաղ գլխով արեց։ Միայն մի քանի րոպե։ Միայն մինչ անձրը դադարի։ Խնդրում եմ։ Տիկին Սիրանուշը նայեց դրսի փոթորկին։ Անձրը, կարծես, շուտ դադարելու ամենին մտադրություն չուներ։ Նա նորից նայեց երեխային, տեսավ, որ չնայած ցրտին ու հոգնածությանը, այդ աղջկա մեջ մի ուժ կար, որն անհնար էր անտեսել։ Դա ֆիզիկական ուժ չէր, դա ինչ-որ բան էր հայացքում, այն ձում, որով նա պահում էր այդ հին տետրը, կարծես այն պարունակեր տիեզերքի գաղտնիքները։ Լավ։ Կարող ես մնալ մինչ անձրը դադարի։ Բայց հանգիստ նստիր այնտեղ, անկյունում, աղմուկ չեմ ուզում, ասաց տիկին Սիրանուշը, իմանալով, որ խախտում է իր իսկ կանոնները, բայց անկարող լինելով այդ երեխային հետ ուղարկել փոթորկի մեջ։ Աղջիկը գլխով հաստատեց, սկսեց քայլել դեպի ռեստորանի խորքը։ Անցավ դատարկ սեղանների, աշխատողների կողքով, որոնք հազիվ թե գլուխները բարձրացրին իրենց ուտելիքից, գնաց ուղիղ դեպի այն մութ անկյունը, որտեղ նստած էր Կարենը։
Նա չվարանեց։ Պարզապես մի աթոռ քաշեց նստեց նրա դիմաց, թաց տետրը դնելով սեղանին, սառը սուրճի բաժակի հացի մնացորդներով ափսեի միջ։ Կարենը դանդաղ բարձրացրեց աչքերը։ Մի քանի վայրկյան պահանջվեց, որպեսզի իրապես ընկալի, թե ինչ է տեսնում։ Թրջված մի երեխա, նստած իր դիմաց, նայում է իրեն մի լրջությամբ, որը չէր համապատասխանում տարիքին։ Նա ուզեց նրան դուրս ուղարկել, ասել, որ ուզում է մենակ մնալ, բայց բառերը դուրս չեկան։ Այդ հայացքում ինչ-որ բան կար, որը գամեց նրան։ Հեռացիր, վերջապես կարողացավ ասել նա, բայց ձայնը թույլ հնչեց, առանց համոզմունքի։ Ոչ, պատասխանեց աղջիկը խորամանկ պարզությամբ։ Դուք պետք է սա տեսնեք։ Նա ձեռքը դրեց թաց տետրի վրա։ Կարենը նայեց տետրին, ապա նորից աղջկան։ Նա դրա համար էներգիա չուներ։ Ոչնչի համար էներգիա չուներ։ Ուզում էր, որ պարզապես բոլորը նրան հանգիստ թողնեն, որ աշխարհը մի քանի ժամով դադարի գոյություն ունենալուց։ Բայց աղջիկը չշարժվեց։ Շարունակում էր մնալ նտեղ, սպասելով։ Ես ոչինչ տեսնելու կարիք չունեմ։ Ես պարզապես ուզում եմ։ Սկսեց խոսել Կարենը, բայց կանգ առավ։ Ինչ էր նա ուզում։ Մահանալ։ Անհետանալ։ Այլս ոչինչ չզգալ։ Այս տարբերակներից ոչ մեկը հարմար չէր թվում բարձրաձայն ասելու համար, հատկապես մի երեխայի։ Դուք Կարեն Հաբիբյանն եք։ Դա հարց չէր։ Դա պնդում էր։ Աղջիկը գիտեր, թե ով է նա։ Կարենը սարսուռ զգաց։ Եղել եմ, պատասխանեց նա։ Հիմա ոչ ոք եմ։ Աղջիկը գլխով արեց։ Ձեզ մեղադրել են մարդկանցից գումար գողանալու մեջ։ Հիմնադրամը սնանկացնելու մեջ։ Ընտանիքներ քանդելու մեջ։ Նա խոսում էր կլինիկական սառնությամբ, կարծես պատմության գրքից փաստեր էր արտասանում։ Մայրս իր ունեցած-չունեցածը ներդրել էր ձեր հիմնադրամում։ Ամեն ինչ։ Ամեն մի լումա։ Կարենը փակեց աչքերը։ Եվս մեկը։ Եվս մեկ ընտանիք, իր պատճառով քանդված։ Եվս մեկ կյանք, որը նա փչացրել էր։ Ցավում եմ, ասաց նա, բայց բառերը նույնիսկ իր համար դատարկ հնչեցին։ Ես ցավում եմ ամեն ինչի համար։ Ցավալու կարիք չկա, ասաց աղջիկը։ Որովհետև դա ձեր մեղքը չէր։ Կարենը հանկարծակի բացեց աչքերը։ Նա նայեց աղջկան, կարծես նա աշխարհի ամենաանհեթեթ բանն ասած լիներ։ Իհարկե իմ մեղքն էր։ Ես էի կառավարիչը։ Ես էի պատասխանատուն։ Ամեն ինչ տեղի ունեցավ իմ կառավարման օրոք։ Աղջիկը տետրը հրեց դեպի նա։ Բաց արեք, հրամայեց նա։ Կարենը նայեց տետրին։ Այն թաց էր, էջերը ուռած, կազմը պատռված։ Թվում էր, թե շատ բաների միջով է անցել։ Նա չէր ուզում բացել։ Չէր ուզում տեսնել ավելի շատ թվեր, ավելի շատ գրաֆիկներ, իր ձախողման ավելի շատ ապացույցներ։ Բայց աղջկա հայացքում ինչ-որ բան կար, որը հրաժարվելն անհնար էր դարձնում։ Դողացող ձեռքերով նա բացեց տետրը։ Առաջին էջը ծածկված էր թվերով։ Հավասարումներ։ Ձեռքով գծված գրաֆիկներ։ Բարդ հաշվարկներ, կատարված տպավորիչ ճշգրտությամբ։ Կարենն անմիջապես ճանաչեց, թե ինչ էր տեսնում։ Դրանք Հաբիբյան կապիտալի ալգորիթմի վերլուծություններն էին։ Նույն բանաձևը, որոնք նա օգտագործել էր ռիսկերը հաշվարկելու, սահմանները որոշելու, ներդրումները պաշտպանելու համար։ Բայց ինչ-որ տարօրինակ բան կար։ Լուսանցքներում նշումներ կային, կարմիրով նշումներ, շրջանակներ, որոշակի թվերի շուրջ։ Ինչ-որ մեկը վերանայել էր այդ ամենը, ինչ-որ բան էր գտել։ Կարենը թերթե։ Ց-H-ը։ Ավելի շատ թվեր։ Ավելի շատ գրաֆիկներ։ Ավելի շատ նշումներ։ Եվ հետո տեսավ մի բան, որը ստիպեց սրտին մի վայրկյան կանգ առնել։ Կողք կողքի համեմատություն։ Մի կողմում այն պարամետրերը, որոնք նա էր սահմանել ալգորիթմի համար։ Մյուս կողմում այն պարամետրերը, որոնք իրականում աշխատում էին համակարգում, երբ փլուզումը տեղի ունեցավ։ Դրանք տարբեր էին։ Լիովին տարբեր։ Անվտանգության արգելակները շրջված էին։ Ռիսկի սահմանները բազմապատկված էին։ Համակարգը, որը պետք է պաշտպաներ, վերածվել էր ոչնչացնող մեքենայի։
Նա աչքերը բարձրացրեց դեպի աղջիկը, 3 տարվա մեջ առաջին անգամ զգալով ինչ-որ բան, բացի մեղքի զգացումից հուսահատությունից։ Նա զգաց շփոթություն, անհավատություն և մի փոքրիկ կայծ, որը կարող էր հույս լինել։ Որտեղի՞ց ես սա վերցրել։ Մորիցս, պատասխանեց աղջիկը։ Նա հաշվապահ էր։ Ամբողջ օրը թվերի հետ էր աշխատում։ Նա ամեն ինչ ներդրեց ձեր հիմնադրամում, որովհետև հավատում էր ձեզ։ Կարծում էր, որ դուք ազնիվ եք։ Երբ ամեն ինչ փլուզվեց, նա հուսահատվեց։ Կորցրեց ամեն ինչ։ Մենք մնացինք առանց ոչնչի։ Բայց նա չէր կարողանում համակերպվել։ Նա լավ էր թվերից։ Շատ լավ։ Եվ ինչ-որ բան չէր համընկնում։ Նա սկսեց հետաքննել։ Ձեռք բերեց հաշվետվությունների, փաստաթղթերի, գրանցումների պատճեններ։ Եվ գտավ սա։ Կարենը նայում էր տետրի էջերին, կարծես ուրվականներ տեսներ։ Սա չի կարող ճիշտ լինել, շշնջաց նա։ Եթե պարամետրերը փոխվել են, եթե ինչ-որ մեկը դիպել է համակարգին, ես կնկատեի։ Աուդիտորները կնկատեին։ Դուք վստահում էիք ձեր գործընկերոջը, ասաց աղջիկը։ Մովսես Թավադյանին։ Նա լիարժեք մուտք ուներ համակարգ։ Նա կարող էր փոխել այն, ինչ ուզում էր։ Եվ փոխեց։ Ամեն ինչ գլխիվայր շուռ տվեց։ Ձեր պաշտպանությունները վերածեց թակարդների։ Եվ մինչ ամեն ինչ փլուզվում էր, նա գումարը դուրս էր բերում։ Կարենը զգաց, որ սենյակը պտտվում է իր շուրջը։ Մովսեսը։ Նրա համալսարանական ընկերը։ Մարդը, ով ի սկզբանե նրա գործընկերն էր եղել։ Մարդը, ով լաց էր եղել նրա ուսին, երբ Անահիտը մահացավ։ Մարդը, ով փլուզումից հետո կարողացել էր արագորեն անջատվել հիմնադրամից, պնդել էր, թե ինքը ընդամենը փոքր բաժնետեր է, որ գործառնական որոշումներին հասանելիություն չունի։ Մարդը, ով այժմ 3 տարի անց հաջողակ ներդրումային ընկերության սեփականատեր էր, ապրում էր Կասկադի շրջակայքում գտնվող շքեղ բնակարանում, երում էր Երանի էլիտայի հասարակական միջոցառումներին։ Դա անհնար է, ասաց Կարենը, բայց այլս վստահ չէր։ Մովսեսը։ Նա իմ ընկերն էր։ Աղջիկը ոչ մի հույս ցույց չտվեց։ Ձեր մայրը հայտնաբերել է, որ մոտ $400 միլիոն անհետացել է։ Դրանք շուկայում չեն կորել։ Դրանք դուրս են բերվել։ Դեպի կեղծ հաշիվներ։ Դեպի օֆշորային գոտիներ։ Մինչ բոլորը ձեզ էին նայում որպես մեղավորի, նա գումարը երկրից դուրս էր տանում։ Մայրս հայտնաբերեց։ Եվ մայրս մահացավ։ Վերջին նախադասությունն ասվեց մի սառնությամբ, որը Կարենին ստիպեց սարսռալ։ Նա նայեց այդ 8-ամյա աղջկան, նրա մեջ տեսավ մի ցավ, որը լավ ծանոթ էր իրեն։ Մեկին կորցնելու ցավը։ Մի ճշմարտություն կրելու ցավը, որը ոչ ոք չի ուզում լսել։ Ինչ է պատահել ձեր մոր հետ, հարցրեց Կարենը, թե արդեն կասկածում էր պատասխանը։ Նա չափազանց շատ բան հայտնաբերեց։ Գնաց գրանցումների, փաստաթղթերի հետից։ Սկսեց հարցեր տալ։ Եվ հետո, մի գիշեր, նա այլս չարթնացավ։ Ասացին, որ ինքնասպանություն է եղել։ Ասացին, որ նա ընկճված էր ամեն ինչ կորցնելուց։ Բայց մայրս իրեն չէր սպանի։ Ոչ նախքան կապացուցեր, որ դուք անմեղ եք։ Ոչ նախքան բոլորին ցույց կտար, թե ով է իսկական գողը։ Կարենը զգաց, որ արցունք ները այրում են իր աչքերը ամիսների մեջ առաջին անգամ։ Դրանք հուսահատության արցունքներ չէին։ Դրանք զայրույթի արցունքներ էին։ Մի կատաղության, որը երկար ժամանակ քնած էր, որն այժմ սկսում էր արթնանալ։ Եթե սա ճիշտ է, եթե Մովսեսն իրոք արել է այն, ինչ դու ասում ես, ապա նա ոչ միայն հարյուրավոր միլիոններ է գողացել։ Նա քանդել է հազարավոր ընտանիքներ։ Նա սպանել է Անահիտին։ Նա սպանել է քո մորը։ Եվ ինձ թողել է, որ ամեն ինչի համար մեղքը իմ վրա վերցնեմ։ Այո, ասաց աղջիկը։ Եվ հիմա դուք դրա վերաբերյալ ինչ-որ բան եք անելու։ Կարենը նայեց նրան։ Այդ թրջված, ոտաբոբիկ երեխային, որը պահում էր մի տետր, որը կարող էր ամեն ինչ փոխել։ Չգիտեմ, թե կարող եմ, ազնվորեն ասաց նա։ Ես այլս ոչինչ եմ։ Ոչ ոք ինձ չի լսի։ Ոչ ոք ինձ չի հավատա։ Աղջիկը մեկնեց իր փոքրիկ ձեռքը, դիպավ Կարենի ձեռքին սեղանի վրա։
Այն սառն էր ու դողում էր, բայց այդ հպման մեջ ուժ կար։ Մայրս հավատաց ձեզ, երբ բոլորն ասում էին, որ դուք գող եք։ Ես հավատում եմ ձեզ հիմա։ Երբեմն դա բավական է սկսելու համար։ Տիկին Սիրանուշը, ով ամբողջ տեսարանը երվից դիտում էր, չհասկանալով, թե ինչ է կատարվում, մոտեցավ սեղանին։ Տեսավ բացված տետրը, թվերը, արցունքները այն մարդու աչքերում, որը շաբաթներ շարունակ հաճախում էր իր ռեստորան։ Տեսավ թրջված աղջկան, նրա ձեռքը, տղամարդու ձեռքի վրա։ Եվ կայացրեց մի որոշում, որը կփոխեր ամեն ինչ։ Դուք երկուստ, ասաց նա այն խռպոտ ձայնով, որը բնորոշ է շատ ծխող, բայց աշխարհից մեծ սիրտ ունեցող մարդկանց։ Եկեք ինձ հետ։ Ես հետնամասում մի փոքրիկ սենյակ ունեմ։ Առանձնահատուկ բան չէ, բայց չոր է մահճակալ կա։ Այսօր այնտեղ կքնեք։ Վաղը կտեսնենք, թե ինչ ենք անում։ Կարենը չհասկանալով նայեց տիկին Սիրանուշին։ Ես չեմ կարող դա ընդունել։ Ես քո կարծիքը չեմ հարցնում, ընդհատեց տիկին Սիրանուշը։ Ես կտուր եմ առաջարկում։ Ընդունում ես, թե? Ոչ։ Աղջիկը ամեն դեպքում մնում է, բայց դու էլ կարող ես մնալ, եթե ուզում ես։ Կարենը նայեց աղջկան։ Նա նայում էր նրան իր հսկայական կանաչ աչքերով, սպասելով, որ նա կայացնի իր կյանքի ամենակարևոր որոշումը։ Մնալ, թե? Գնալ։ Պայքարել, թե? Հանձնվել։ Հավատալ, որ դեռ հնարավորություն կա, թե? Ընդունել, որ ինքը պարզապես պատմության չարագործն է։ Նա խորը շունչ քաշեց։ Նայեց սեղանի վրայի թաց տետրին։ Նայեց աղջկա ձեռքերին, փոքրիկ ու կեղտոտ, բայց ամուր։ Եվ հետո 3 տարվա մեջ առաջին անգամ կայացրեց մի որոշում, որը ոչ մի կապ չուներ հանձնվելու հետ։ Ես մնում եմ, ասաց նա։ Եվ մենք կբացահայտենք ճշմարտությունը։ Բոլորս միասին։ Աղջիկը ժպտաց։ Դա փոքրիկ, գրեթե աննկատ ժպիտ էր, բայց այն կար։ Կարծես նա միշտ իմացել էր, որ նա ճիշտ ընտրություն կկատարի։ Կարծես նա ամեն ինչ դրել էր նրա վրա այն պահից, երբ անձրից թրջված մտել էր այդ ռեստորան։ Տիկին Սիրանուշը գլխով արեց, կիսով չափ չհավատալով, թե ինչ է անում։ Բայց նա զգալով, որ այնտեղ ավելի մեծ բան է կատարվում։ Մի բան, որի համար արժեր ռիսկի դիմել։ Դե, գնացինք։ Սենյակը փոքր է, բայց ծածկոցներ կան։ Իսկ վաղը այս ամենի մասին ավելի լավ կմտածենք։ Նրանք վեր կացան։ Կարենը զգուշությամբ վերցրեց տետրը սեղանից, կարծես դա սուրբ մասունք լիներ։ Աղջիկը քայլում էր նրա կողքին, առանց շտապելու։ Տիկին Սիրանուշը նրանց առաջնորդեց ռեստորանի հետնամասով, մի նեղ միջանցքով, որից խոհանոցային յուղի համեմունքների հոտ էր գալիս, մինչ մի հին փայտե դուռ։ Բացեց, ցույց տվեց մի փոքրիկ սենյակ, մեկտեղանոց մահճակալով, հին պահարանով, փոքրիկ պատուհանով, որտեղից դեռ լսվում էր անձրի ձայնը։ Կարող եք օգտվել, ասաց տիկին Սիրանուշը։ Վաղը ավելի լավ կխոսենք։ Հիմա քնեք։ Նա դուրս եկավ, փակեց դուռը, Կարենին ու աղջկան մենակ թողնելով այդ նեղ տարածքում։ Կարենը նայեց մահճակալին, ապա աղջկան։ Դու կարող ես մահճակալին քնել։ Ես հատակին կքնեմ։ Աղջիկը գլխով արեց։ Մահճակալը բավականաչափ մեծ է։ Եվ ցուրտ է։ Ավելի լավ է կիսենք։ Կարենը վարանեց, բայց նրա ասացի մեջ գործնական տրամաբանու թյուն կար։ Նա պառկեց մահճակալի եզրին, մեջքով դեպի նա, տետրը սեղմած կրծքին։ Աղջիկը պառկեց մյուս կողմում, փաթաթվեց բարակ ծածկոցի մեջ, փակեց աչքերը։ Երկար ժամանակ նրանք լուռ էին։ Դրսում անձրը շարունակում էր թափվել։ Սենյակի ներսում 2 մարդկային բեկորներ փորձում էին որե ջերմություն, որե մխիթարություն, որե պատճառ գտնել հավատալու, որ վաղվա օրը կարող է այլ լինել։ Անունդ ինչ է, հարցրեց Կարենը մթության մեջ։ Լիլիթ, պատասխանեց աղջիկը։ Իմ անունը Լիլիթ է։ Լիլիթ, կրկնեց Կարենը։ Շնորհակալ եմ, որ չհանձնվեցիր ինձանից, Լիլիթ։ Շնորհակալ եմ, որ դուք չհանձնվեցիք ձեզանից, պատասխանեց նա։ Եվ այդ գիշեր մի փոքրիկ սենյակում, մի անկում ապրող ռեստորանի հետնամասում, սկսվեց մի բան, որը կփոխեր ամեն ինչ։ Դա հրաշք չէր։ Դա կախարդանք չէր։ Դա ընդամենը մի համառ երեխա էր, մի կոտրված մարդ թվերով լի մի տետր, որոնք չէին ստում։
Եվ երբեմն, միայն երբեմն դա այն ամենն է, ինչ անհրաժեշտ է խաղը շրջելու համար։ Արի առաջին ճառագայթները թափանցեցին արելքի աստղ ռեստորանի հետնամասի սենյակի փոքրիկ բա տուհանից, արթնացնելով Կարենին մի տարօրինակ զգացումով։ Մի քանի վայրկյան պահանջվեց հիշելու համար, թե որտեղ է նա, ինչու է մեկ ուրիշը քնած նույն մահճակալում։ Լիլիթը կծկվել էր ծածկոցի տակ, շագանակագույն մազերը տարածված հին բարձին, դեմքը վերջապես հանգիստ, այնքան երկար աշխարհի ծանրությունն ուսերին կրելուց հետո։ Մոր տետրը հատակին էր, մահճակալի կողքին, պաշտպանված պոլիէթիլենային տոպրակով, որը տիկին Սիրանուշը բերել էր գիշերը։ Կարենը դանդաղ վեր կացավ, փորձելով չարթնացնել նրան։ Երկար ժամանակ էր, ինչ նա չէր քնել մի մահճակալում, որն իրենը չէր, երկար ժամանակ էր, ինչ չէր քնել մեկ ուրիշի մոտ։ Անահիտի մահից հետո նա խուսափում էր ցանկացած տեսակի մտերմությունից, ցանկացած հիշողությունից, որ մի օր իր կողքին մեկը եղել է։ Բայց այս իրավիճակում ինչ-որ տարբեր բան կար։ Լիլիթը Անահիտը չէր։ Դա սիրավեպ չէր, ռոմանտիկ զգացմունք չէր։ Դա այլ բան էր։ Մի տարօրինակ անսպասելի կապ երկու մարդկանց միջ, որոնք ոչնչացվել էին նույն մարդու կողմից։ Նա վերցրեց տետրը հատակից, մոտեցավ պատուհանին։ Անձրը դադարել էր գիշերվա ընթացքում։ Այժմ երանն արթնանում էր մոխրագույն, բայց չոր երկնքի տակ։ Մալաթիա Սեբաստիայի փողոցներն արդեն սկսում էին լցվել մարդկանցով, առաքման բեռնատարներով, իրենց խանութները բացող արտրականներով։ Կյանքը շարունակվում էր, անտարբեր որևէ մեկի անձնական դրամաների նկատմամբ։ Կարենը նորից բացեց տետրը, այժմ ավելի հանգիստ, բնական լույսի տակ։ Ուսումնասիրեց յուրաքանչյուր էջ, յուրաքանչյուր նշում, յուրաքանչյուր հաշվարկ, որը Լիլիթի մայրն արել էր։ Եվ որքան շատ էր կարդում, այնքան ավելի էր համոզվում, որ դա հուսահատ մարդու երակայություն չէր։ Դա իրական էր։ Դա մանրակրկիտ էր։ Դա ապացույցն էր, որ իրեն դավաճանել էին ամենանողկալի ձով։ Հասկանում եք, թե ինչ է գրված այնտեղ, Լիլիթի ձայնը վախեցրեց նրան։ Նա արթնացել էր, այժմ նստած էր մահճակալին, նրան դիտելով իր ուշադիր կանաչ աչքերով։ Կարենը գլխով արեց։ Հասկանում եմ։ Ձեր մայրը շատ լավ էր թվերից։ Նա գտել է օրինաչափություններ, որոնք աուդիտորները չեն տեսել։ Կամ չեն ուզեցել տեսնել։ Նա լավագույնն էր, հպարտությամբ ասաց Լիլիթը։ Նախքան ամեն ինչի փլուզումը, նա աշխատում էր մի մեծ ընկերությունում։ Լավ էր վաստակում։ Մենք լավ տուն ունեինք, ես մասնավոր դպրոց էի հաճախում։ Նա միշտ ասում էր, որ թվերը չեն ստում։ Որ եթե գիտես, թե ինչպես ճիշտ կարդալ թվերը, դրանք պատմում են ամբողջ պատմությունը։ Իսկ ինչ պատահեց, երբ հիմնադրամը սնանկացավ։ Լիլիթը վեր կացավ մահճակալից, նույնպես մոտեցավ պատուհանին, կանգնելով Կարենի կողքին։ Մենք կորցրինք ամեն ինչ։ Տունը, մեքենան, խնայողությունները։ Մայրս ընկճվեց, բայց չէր դադարում աշխատել թվերի հետ։ Ամիսներ շարունակ փաստաթղթեր էր հավաքում, հաշվարկներ անում, փորձում հասկանալ, թե ուր է գնացել գումարը։ Ես տեսնում էի նրան արթուն գիշերվա կեսին, լրացնում էր այդ տետրը, ստուգում ու վերստուգում յուրաքանչյուր հաշիվ։ Նա ասում էր, որ կապացուցի ձեր անմեղությունը։ Որ բոլորին ցույց կտա, թե դուք չարագործը չեք։ Կարենը կոկորդում կոշտուկ զգաց։ Ինչու է նա դա արել։ Նա նույնիսկ ինձ չէր ճանաչում։ Որովհետև նա հավատում էր արդարությանը, պարզապես պատասխանեց Լիլիթը։ Եվ որովհետև նա տեսել էր ձեր հարցազրույցը, այն մեկը, որը դուք տվել էիք փլո։ Ուզումից անմիջապես հետո, երբ դեռ փորձում էիք բացատրվել։ Նա ասաց, որ ձեր աչքերում տեսել է, որ դուք շփոթված եք, որ դուք չեք հասկանում, թե ինչ է պատահել։ Նա ասաց, որ մեղավորները շփոթված չեն լինում։ Նրանք հստակ գիտեն, թե ինչ են արել։ Կարենը հիշեց այդ հարցազրույցը։ Դա աղետ էր եղել։ Նա հազիվ էր կարողանում կապակցված նախադասություններ կազմել, դեռ շոկի մեջ էր, փորձում էր հասկանալ, թե ինչպես է ամեն ինչ այդքան արագ փլուզվել։ Լրագրողները նրա շփոթմունքը մեկնաբանել էին որպես անմեղություն ծածնելու խղճուկ փորձ։ Բայց Լիլիթի մայրը այլ բան էր տեսել։ Տիկին Սիրանուշը թակեց դուռը առանց պատասխանի սպասելու ներս մտավ, ձեռքին սկուտեղ, սուրճով, կարագով հացով մրգերով։ Դուք պետք է ուտեք, ասաց նա, սկուտեղը դնելով հին պահարանի վրա։ Եվ հետո պետք է խոսենք, թե ինչ ենք անելու։ Նրանք լուռ կերան։ Սուրճը թունդ էր ու տաք, հացը թարմ էր, մրգերը պարզ, բայց համեղ։
Կարենը չէր հիշում, թե վերջին անգամ երբ է իսկական նախաճաշ արել։ Վերջին ամիսներին նա հազիվ էր սնվում, գոյատելով հին սուրճով սուպերմարկետում զեղչով գտած ուտելիքի մնացորդներով։ Տիկին Սիրանուշը մի հին աթոռ քաշեց նստեց նրանց դիմաց։ Ես ուղիղ կլինեմ։ Ես ոչինչ չեմ հասկանում ֆինանսներից, ներդրումային հիմնադրամներից, այդ բաներից։ Բայց ես հասկանում եմ մարդկանց։ Եվ ես տեսնում եմ ձեզ երկուսիդ տեսնում եմ մի հստակ բան, դուք պատմություն ունեք պատմելու։ Մի պատմություն, որը պետք է լսվի։ Ոչ ոք մեզ չի լսի, ասաց Կարենը։ Ես հայկական ֆինանսական շուկայի ամենաատելի մարդն եմ։ Ցանկացած բան, որ ես ասեմ, կդիտվի որպես մեղքից ազատվելու փորձ։ Ուրեմն դու չպետք է միակ խոսողը լինես, պատասխանեց տիկին Սիրանուշը։ Քեզ այլ մարդիկ են պետք։ Մարդիկ, որոնք կարող են հաստատել քո պատմությունը։ Մարդիկ, որոնք ունեն տեղեկատվության հասանելիություն, որը դու չունես։ Լիլիթը հիացմունքով նայեց տիկին Սիրանուշին։ Դուք իմ քեռու մասին եք խոսում։ Կարենը ճակատը կիտեց։ Դու քեռի ունես։ Լիլիթը գլխով արեց։ Արմենը։ Մորս եղբայրը։ Նա աշխատում է համակարգիչներով, սերվերներով, այդ տեխնիկական բաներով։ Մորս մահից հետո նա փորձեց ինձ հետ մնալ, բայց չկարողացավ խնամակալությունս տանալ։ Ասացին, որ նա պայմաններ չունի, որ մենակ է ապրում, որ չափազանց շատ է աշխատում։ Ես հայտնվեցի մանկատներում։ Նա գալիս է ինձ տեսնելու, երբ կարողանում է, բայց դժվար է։ Իսկ ինչ կապ ունի նա սրա հետ, հարցրեց Կարենը։ Նա աշխատում է Data-Cloud Armenia ընկերությունում, ասաց Լիլիթը։ Այն ընկերությունում, որը հյուրընկալում էր Հաբիբյան կապիտալի սերվերները։ Նա հասանելիություն ունի պահուստային պատճեններին, հին գրանցումներին։ Եթե ինչ-որ մեկը դիպել է համակարգերին, նա կարող է գտնել տեխնիկական ապացույցները։ Կարենը զգաց, որ սիրտը արագանում է։ Սա ավելին էր, քան նա կարող էր սպասել։ Եթե իրոք գոյություն ունենային տեխնիկական գրանցումներ, որոնք ապացուցում են, որ ալգորիթմի պարամետրերը փոխվել են, եթե կարողանային ցույց տալ, թե երբ ում կողմից է դա արվել, նրանք կունենային ոչ միայն հաշվապահական, այլ թվային ապացույցներ։ Դա շատ ավելի դժվար կլիներ մերժել։ Բայց նա կռիսկի իր աշխատանքով դրա համար, հարցրեց Կարենը։ Հաճախորդների գաղտնի տվյալներին դիպչելը, նույնիսկ եթե դրանք այլս գոյություն չու նեցող ընկերությունների տվյալներ են, կարող է լուրջ խնդիր առաջացնել։ Նա իրեն մեղավոր է զգում, ցածրաձայն ասաց Լիլիթը։ Երբ մայրս սկսեց հետաքննել, նա օգնություն խնդրեց նրանից։ Նա կարծում էր, որ դա պարանոյա է, որ նա տարված է, որ պետք է առաջ շարժվի։ Ասաց, որ նա տեսնում է բաներ, որոնք գոյություն չունեն։ Մի քանի շաբաթ անց մայրս մահացավ։ Նա ապրում է այն մեղքի զգացումով, որ լուրջ չի ընդունել նրան։ Տիկին Սիրանուշը վեր կացավ։ Ուրեմն գնում ենք նրա մոտ։ Հենց այսօր։ Դուք կխոսեք, ցույց կտաք այս տետրը, կհամոզեք նրան օգնել։ Եթե նա աշխատում է սերվերներով հասանելիություն ունի տվյալներին, դա մեր լավագույն հնարավորությունն է։ Կարենը նայեց Լիլիթին։ Գիտես, թե որտեղ գտնել նրան։ Նա աշխատում է Data-Cloud Armenia-ի կենտրոնի գրասենյակում, ասաց Լիլիթը։ Հասցեն գիտեմ։ Մայրս ինձ այնտեղ էր տանում երբեմն, երբ փոքր էի։ 2 ժամ անց Կարենն ու Լիլիթը կանգնած էին կենտրոնի մի գործարար շենքի դիմաց։ Շենքը շքեղ չէր, բայց լավ պահպանված էր, մաքուր ընդունարանով քաղաքավարի անվտանգության աշխատակիցներով։ Լիլիթն ասաց քեռու անունը, մի քանի րոպե սպասելուց հետո, մոտ 35 տարեկան մի տղամարդ իջավ նրանց դիմավորելու։ Արմենը նիհար էր, կրում էր բարակ շրջանակով ակնոց, ուներ շագանակագույն խառնված մազեր մշտական հոգնածության արտահայտություն։ Երբ տեսավ Լիլիթին, նրա դեմքը մի պահ լուսավորվեց, բայց շուտով շփոթվեց, տեսնելով Կարենին նրա կողքին։ Լիլիթ, ի՞նչ ես անում այստեղ։ Արմենը կռացավ, որպեսի աղջկա հասակին լինի։ Ինչու մանկատանը չես։ Ո՞վ է այս մարդը։ Քերի Արմեն, սա Կարեն Հաբիբյանն է, բնականon կերպով ասաց Լիլիթը, կարծես հազարավոր կյանքեր քանդելու մեջ մեղադրվող մարդուն ներկայացնելը աշխարհի ամենասովորական բանը լիներ։ Արմենը սառեց։ Գունատվեց։ Դանդաղ վեր կացավ նայեց Կարենին շոկի զայրույթի խառնուրդով։ Դուք ի՞նչ եք անում իմ զարմուհու հետ։
Ինչպես եք նրան գտել։ Այդպես չի եղել, արագ ասաց Կարենը։ Նա ինձ գտավ։ Նրա մոտ ձեր քրոջ տետրն է։ Այն նշումները, որոնք Նարինեն արել էր մահից առաջ։ Լսելով քրոջ անունը, Արմենը կարծես ստամոքսին հարված ստացավ։ Նայեց Լիլիթին, որը տետրը սեղմել էր կրծքին։ Այս տետրը, շշնջաց նա։ Ես կարծում էի, որ կորել է։ Կարծում էի, որ սոցիալական աշխատողները դուրս են նետել մորթ մյուս իրերի հետ միասին։ Ես թաքցրել եմ, ասաց Լիլիթը։ Գիտեի, որ կարոր է։ Մայրս ամիսներ շարունակ աշխատել է դրա վրա։ Չէի թողնի, որ անհետանար։ Արմենը ձեռքն անցկացրեց դեմքով։ Այստեղ չենք կարող խոսել։ Գնանք սրճարան։ Պետք է հասկանամ, թե ինչ է կատարվում։ Նրանք գնացին անկյունի մի փոքրիկ սրճարան, նստեցին հետի սեղանին, հետաքրքրասեր հայացքներից հեռու։ Լիլիթը տետրը դրեց սեղանին։ Արմենը դողացող ձեռքերով բացեց այն, թերթելով էջերը, կարծես քրոջ ուրվականը տեսներ։ Արցունքները սկսեցին հոսել նրա դեմքով, առանց որ նա փորձեր թաքցնել դրանք։ Նա փորձեց ինձ ցույց տալ սա, խեղդված ձայնով ասաց նա։ Փորձեց բացատրել, թե ինչ է գտել։ Եվ ես ուշադրություն չդարձրի։ Ասացի, որ նա դավադրություններ է տեսնում, որտեղ դրանք գոյություն չունեն։ Ասացի, որ նա պետք է ընդունի, որ երբեմն ամեն ինչ պարզապես սխալ է գնում, որ ամեն ինչ խարդախություն չէ։ Ես նրան դուրս ուղարկեցի։ Ասացի, որ նա տարված է։ Դուք չէիք կարող իմանալ, մեղմորեն ասաց Կարենը։ Ես էլ չգիտեի։ Ես հիմնադրամի կառավարիչն էի, չնկատեցի, որ ինձ սաբոտաժի են ենթարկում։ Արմենը սրբեց արցունքները, նայեց Կարենին։ Ինչու պետք է ձեզ հավատամ։ Դուք այն մարդն եք, ով քանդեց իմ քրոջ կյանքը։ Ով անուղղակիորեն պատճառ դարձավ նրա մահվան։ Որովհետև թվերը չեն ստում, ընդհատեց Լիլիթը, կրկնելով մոր խոսքերը։ Քերի, դուք աշխատում եք սերվերներով։ Դուք գիտեք, որ համակարգերը հետքեր են թողնում։ Ամեն փոփոխություն, ամեն ձափոխում, տվյալների ամեն մուտք ու ելք գրանցվում է ինչ-որ տեղ։ Եթե ինչ-որ մեկը դիպել էր Հաբիբյան կապիտալ հիմնադրամի ալգորիթմի պարամետրերին, դրա գրանցումը ինչ-որ տեղ գոյություն ունի։ Արմենը նայեց զարմուհուն հպարտության տխրության խառնուրդով։ Դու նույնն ես, ինչ նա։ Նույն համառությունը։ Նույն հավատը թվերի նկատմամբ։ Կարող եք մեզ օգնել, հարցրեց Լիլիթը։ Կարող եք վերականգնել սերվերների գրանցումները։ Այն ժամանակվա պահուստային պատճենները, երբ հիմնադրամը դեռ գոյություն ուներ։ Արմենը խորը հոգոց հանեց։ Տեխնիկապես։ Այո։ Ես հասանելիություն ունեմ պատմական ֆայլերին։ Երբ հաճախորդ ընկերությունը փակվում է կամ չեղարկում պայմանագիրը, տվյալները արխիվացվում են 5 տարով, նախքան մշտապես ջնջվելը։ Հաբիբյան կապիտալը փակվել է 3 տարի առաջ, այնպես որ տվյալները դեռ պետք է այնտեղ լինեն։ Բայց դրանց հասանելիություն ստանալն առանց թույլտվության լուրջ է։ Կարող եմ կորցնել աշխատանքս։ Կարող եմ նույնիսկ դատական գործերի առջ կանգնել։ Մայրս մահացավ, փորձելով ապացուցել ճշմարտությունը, ասաց Լիլիթը այն սառնությամբ, որը չէր համապատասխանում տարիքին։ Դուք չցանկացաք լսել նրան, երբ նա ողջ էր։ Կլսեք հիմա, երբ նա գնացել է։ Հարվածը ցածր էր, բայց արդյունավետ։ Արմենը փակեց աչքերը, խորը շունչ քաշեց։ Երբ նորից բացեց, այնտեղ մի վճռականություն կար, որը նախկինում չկար։ Լավ։ Ես դա կանեմ։ Նարինեի համար։ Եվ քեզ համար, Լիլիթ։ Բայց դա ժամանակ կպահանջի։ Ես պետք է մուտք գործեմ համակարգեր աշխատանքային ժամերից դուրս, երբ ավելի քիչ մարդ է վերահսկում։ Եվ ինձ մի քանի օր է պետք տվյալները քրքրելու համար։ Մենք ժամանակ ունենք, ասաց Կար։ Ում է այն, ինչ մեծահասակները դրել են նրա գլխում։ Լիլիթը բարձրացավ վկաների աթոռին, հագնելով պարզ զգեստ, որը տիկին Սիրանուշը գնել էր նրա համար։ Նրա մազերը հավաքված էին պոչիկով, նա կրում էր ակնոցներ, որոնք Կարենը պատվիրել էր, բացահայտելով, որ նա դժվարությամբ է տեսնում հեռվից։ Նա վախեցած չէր թվում մարդկանցով լի սրահից, թշնամական փաստաբաններից, տեսախցիկներից։ Պաշտպանության փաստաբանը սկսեց թվացյալ պարզ հարցերով։ Անուն, տարիք, որտեղ է ապրում։ Հետո ավելի ագրեսիվ դարձավ։
Ակնարկեց, որ նա ունակ չէ հասկանալու բարդ ֆինանսական հասկացությունները, որ նրան ստիպել են ասել որոշակի բաներ, որ նրան օգտագործում են անբարեխիղճ մեծահասակները։ Լիլիթը համբերատար սպասեց, որ նա ավարտի։ Հետո, խորամանկ հանգստությամբ, սկսեց պատասխանել։ Բացատրեց ռիսկերի վերլուծության հասկացությունները մի պարզությամբ, որը նույնիսկ դատավորին տպավորեց։ Անգիր թվեր մեջ բերեց։ Ցուցաբերեց ոչ միայն ֆինանսների, այլ դրանց հիմքում ընկած մաթեմատիկայի խորը ընկալում։ Եվ երբ փաստաբանը նորից փորձեց ակնարկել, որ նրան մանիպուլյացրել են, Լիլիթն ուղի խնայեց նրան ասած մի բան, որը կտրեց օդը սրահում։ Մայրս մահացավ, որովհետև բացահայտեց ճշմարտությունը, ասաց նա։ Ոչ թե որովհետև մանիպուլյացվել էր։ Ոչ թե որովհետև հիմար էր կամ պարանոիկ։ Որովհետև նա չափազանց լավ էր թվերից, ակնհայտը անտեսելու համար։ Եվ դուք այստեղ փորձում եք ինձ ներկայացնել որպես հիմար, մանիպուլյացված երեխա, որովհետև գիտեք, որ եթե մարդիկ ինձ լուրջ ընդունեն, եթե վստահեն իմ ասածին, ձեր հաճախորդը իր կյանքի մնացած մասը կանցկացնի բանտում։ Բայց իմ այս սրահի մեծահասակների տարբերությունն այն է, որ ես ստելուց շահելու ոչինչ չունեմ։ Ես պաշտպանելու կարիերա չունեմ, խաղի մեջ դրված գումար չունեմ։ Ես պարզապես ուզում եմ, որ մայրս հանգիստ հանգչի, իմանալով, որ ճշմարտությունը հաղթանակել է։ Հաջորդած լռությունը բացարձակ էր։ Հանրության մեջ մի քանի մարդ բացահայտ լացում էր։ Դատավորը մաքրեց կոկորդը, տեսանելիորեն հուզված։ Եվ նույնիսկ Մովսեսի փաստաբանները կարծես նահանջեցին, հասկանալով, որ լուրջ մարտավարական սխալ են գործել, թերագնահատելով այդ երեխային։ Դատավարությունը տեց ընդհանուր 18 ամիս։ Եղան փորձաքննություններ, հակափորձաքննություններ, մեղադրանքի պաշտպանության վկաներ, բողոքարկումներ, իրավական մանրներ։ Մովսեսը փորձեց ամեն ինչ։ Առաջարկեց գործարքներ։ Փորձեց վախեցնել վկաներին։ Նրա փաստաբանները հարձակվեցին գործի յուրաքանչյուր ասպեկտի վրա։ Բայց ապացույցները չափազանց ամուր էին։ Թվերը չէին ստում։ Եվ Լիլիթի կողմից մարդկայնացված պատմությունը հուզել էր ոչ միայն ատենակալներին, այլ ամբողջ երկիրը։ Երբ վճիռը վերջապես կարդացվեց սեպտեմբերի մի անձրոտ առավոտ, դատավճիռը միաձայն էր, մեղավոր։ Մովսես Թավադյանը դատապարտվեց 32 տարվա ազատազրկման, խարդախության միջոցների յուրացման, հանցավոր կազմակերպություն ստեղծելու այլ հանցագործությունների երկար ցանկի համար։ Նրա ակտիվները բռնագրավվեցին, զոհերին փոխհատուցելու համար։ Նրա ընկերությունները լուծարվեցին։ Ստի արյան վրա կառուցված նրա կայսրությունը լիովին փլուզվեց։ Կարենը սրահում էր, երբ վճիռը կարդացվեց։ Նա հաղթանակ չզգաց։ Վրեժ չզգաց։ Զգաց միայն խորը հոգնածություն, հսկայական թեթացում։ Ավարտվեց։ Վերջապես ավարտվեց։ Նա նայեց Լիլիթին, որը նստած էր նրա կողքին, տեսավ արցունքներ, որոնք հոսում էին նրա դեմքով։ Դրանք առաջին արցունքներն էին, որ նա տեսնում էր նրա մոտ, իրենց ծանոթությունից ի վեր։ Նա գրկեց նրան, նա կառչեց նրանից, հեկեկալով, ազատելով տարիների ցավը, զայրույթը, վախը։ Հաջորդ ամիսներին կյանքը սկսեց վերակազմավորվել։ Կարենը պաշտոնապես արդարացվեց բոլոր մեղադրանքներից։ Նա պաշտոնական ներողություն ստացավ կենտրոնական բանկից։ Թերթերը, որոնք ոչնչացրել էին նրան, հրապարակեցին հերկման հոդվածներ։ Նրան հրավիրեցին դասախոսությունների, խոսելու իր փորձի, անկումից փրկությունից հետո գոյատելու մասին։ Բայց այն, ինչ Կարենն ամենաշատն էր ուզում անել, շատ ավելի անձնական կարևոր բան էր։ Նա ուզում էր պաշտոնապես որդեգրել Լիլիթին։ Ոչ որպես բարեգործական ժեստ։ Ոչ խղճահարությունից։ Այլ որովհետև այդ դժվար ամիսների ընթացքում ինչ-որ պահի նա դարձել էր իր կյանքի ամենակարևոր բանը։ Կարծես Անահիտն էր Լիլիթին ուղարկել իր մոտ, որպես վերջին նվեր, երջանիկ լինելու վերջին հնարավորություն։ Արմենը, երբ Կարենը խոսեց նրա հետ գաղափարի մասին, հուզվեց։ Նարինեն կհիանար դրանով, ասաց նա արցունքներն աչքերին։ Նա միշտ ուզել է, որ Լիլիթն ընտանիք ունենա։ Մեկին, ով կհոգա նրա մասին, կպաշտպանի նրան, կճանաչի, թե որքան յուրահատուկ է նա։ Եվ դուք արել եք այդ ամենը ավելին։ Խնդրում եմ, հոգ տարեք իմ զարմուհու մասին։ Ես միշտ մոտ կլինեմ, միշտ նրա կյանքի մասը կլինեմ, բայց գիտեմ, որ դուք կարող եք նրան տալ այն, ինչ ես չեմ կարող։ Իսկական տուն։
Որդեգրման գործընթացը տևեց 6 ամիս։ Եղան հարցազրույցներ, հոգեբանական գնահատումներ, տնային այցելություններ։ Լիլիթին մի քանի անգամ լսեցին, հարցրին, թե արդյոք դա այն է, ինչ նա իրականում ուզում է։ Նրա պատասխանը միշտ նույնն էր՝ այո։ Կարենն իր ընտանիքն էր։ Նա այն մարդն էր, ով մնացել էր իր կողքին, երբ նա ամենաշատն էր կարիքը զգում։ Նա այն մարդն էր, ում մայրը մահացել էր, փորձելով պաշտպանել, ով այժմ պաշտպանում էր իրեն։ Վերջապես, գարնան մի կեսօր, այն անձրոտ գիշերվանից 3 տարի անց, երբ Լիլիթը թրջված ոտաբոբիկ մտել էր Արելքի Աստղ ռեստորան, նա Կարենը դուրս եկան դատարանից, հաստատված որդեգրման փաստաթղթ։ Թերով Լիլիթ Ռոզա Հաբիբյան։ Սա էր նրա անունն այժմ։ Նա ընտրել էր պահել Ռոզա անունը, մոր ազգանունը, որպես երկրորդ անուն։ Եվ ընդունել էր Հաբիբյանը որպես ազգանուն, վերջնականապես կնքելով այն կապը, որն արդեն վաղուց գոյություն ուներ։ Տիկին Սիրանուշը փոքրիկ խնջույք կազմակերպեց ռեստորանում, նշելու համար։ Արմենն այնտեղ էր, երջանիկ հպարտ։ Հրանուշը նույնպես, որը դարձել էր ոչ միայն փաստաբան, այլ իսկական ընկեր։ Մարինեն եկավ որդու հետ, որն այժմ առողջ էր լի էներգիայով։ Ռեստորանի որոշ մշտական հաճախորդներ, որոնք հետել էին ամբողջ ճանապարհին, նույնպես մասնակցեցին։ Դա պարզ, առանց շքեղության, բայց սիրով իմաստով լի տոնակատարություն էր։ Կարենը նորից միլիոնատեր չէր դարձել։ Չէր վերականգնել այն կայսրությունը, որը մի ժամանակ ուներ։ Բայց կառուցել էր ավելի լավ բան։ Նարինե Կոստանյանն հիմնադրամը գործում էր, օգնելով տասնյակ փայլուն երեխաների ստանալ որակյալ կրթություն։ Տիկին Սիրանուշի ռեստորանը դարձել էր հանդիպման վայր այն մարդկանց համար, որոնք երկրորդ հնարավորության կարիք ունեին։ Եվ նա ուներ դուստր, ընտանիք։ Ամեն առավոտ արթնանալու պատճառ։ Լիլիթը շարունակեց մնալ այն արտասովոր երեխան, բայց այժմ կարող էր նա պարզապես երեխա լինել։ Վերադարձավ դպրոց, լավ մասնավոր դպրոց, որի համար Կարենը կարողացավ վճարել իր երբեմնի խորհրդատվական աշխատանքով։ Ընկերներ ձեռք բերեց։ Սովորեց ավելի շատ ծիծաղել, ավելի քիչ անհանգստանալ մեծահասակների բաների մասին։ Բայց երբեք չմոռացավ մորը։ Նարինեի տետրը պահում էր սենյակի հատուկ տուփում, որպես սուրբ մասունք։ Եվ երբեմն, երբ կարոտը սեղմում էր, նա բացում էր այն վերանայում թվերը, նշումները, ապացույցները, որոնք փոխել էին ամեն ինչ։ Դատավարությունից 5 տարի անց, երբ Լիլիթը 13 տարեկան էր դառնում էր խելացի ու վճռական դեռահաս, Կարենին հրավիրեցին դասախոսության Երանի պետական համալսարան։ Թեման ֆինանսական շուկայում էթիկայի, անկումից հետո կարիերան վերականգնելու, փրկության մասին էր։ Դահլիճը լեփ-լեցուն էր։ Տնտեսագիտության ուսանողներ, դասախոսներ, շուկայի մասնագետներ, բոլորը ցանկանում էին լսել այն մարդու պատմությունը, որը դիվայնացվել հետո արդարացվել էր։ Կարենը բարձրացավ բ. քունքերին սկսվող ջերմակ մազերով։ Նա նյարդային չէր։ Այդ պատմությունն այնքան շատ անգամ էր պատմել, որ այլս այդքան ցավոտ չէր։ Սկսեց խոսել շուկայում իր առաջին օրերի Հաբիբյան կապիտալը կառուցելու ոգորության, հիմնադրամի աճը տեսնելու հպարտության մասին։ Հետո խոսեց փլուզման մասին։ Շփոթության, հուսահատության, իրեն սպառող մեղքի զգացման մասին։ Անահիտին կորցնելու մասին։ Հատակին հասնելու մասին։ Եվ հետո խոսեց այն գիշերվա մասին, երբ ամեն ինչ փոխվեց։ Ոտաբոբիկ աղջկա մասին, որը անձրի տակ մտավ ռեստորան։ Հին տետրի մասին, որը լի էր ճշմարտությունը պատմող թվերով։ Այն մասին, թե ինչպես այդ երեխան իրեն վերադարձրեց ոչ միայն պատիվը, այլ ապրելու կամքը։ Հանդիսատեսի շարքում, առաջին շարքում նստած էր Լիլիթը։ Նա այլս այն փոքրիկ սարսափեցնող աղջիկը չէր։ Նա գեղեցիկ, վստահ դեռահաս էր, հագին այն մասնավոր դպրոցի համազգեստը, որտեղ սովորում էր։ Կանաչ աչքերը փայլում էին հպարտությամբ, մինչ դիտում էր, թե ինչպես է հայրը պատմում իրենց պատմությունը։ Ես կորցրի ամեն ինչ, ասաց Կարենը հանդիսատեսին։ Գումար, կարգավիճակ։ Հարգանք, կնոջս։ Ես հասա մի կետի, որտեղ շարունակելու պատճառ չէի տեսնում։ Եվ հետո այդ երեխան ինձ ցույց տվեց, որ երբ դու հատակին ես, միայն մեկ ճանապարհ կա՝ դեպի վեր։ Նա ինձ սովորեցրեց, որ 8 տարեկան լինելն ու արդարությանը հավատալն ավելի հզոր է, քան միլիոններ ունենալն ու ոչ մի խիղճ չունենալը։ Նա ինձ սովորեցրեց, որ ճշմարտությունը միշտ գտնում է հայտնվելու միջոց, նույնիսկ եթե դրա համար փոթորիկ, թաց տետր շատ քաջություն է պետք։ Նա դադար տվեց։
Ուղիղ նայեց Լիլիթին։ Այսօր նա իմ դուստրն է։ Ոչ արյունով, այլ ընտրությամբ։ Սիրով։ Այն ամենի համար, ինչ մենք միասին անցել ենք։ Եվ եթե ինչ-որ մեկն ինձ հարցնի, թե որն է եղել իմ կյանքի ամենամեծ ձեռքբերումը, ես չեմ խոսի իմ կառավարած միլիարդանոց հիմնադրամի մասին։ Ես կխոսեմ այն օրվա մասին, երբ այն ոտաբոբիկ աղջիկը որոշեց, որ ես արժանի եմ փրկվելու։ Որովհետև դա այն օրն էր, երբ ես սովորեցի, որ փրկությունը չի գալիս կորցրածդ վերականգնելուց։ Այն գալիս է նոր, ավելի լավ, իրապես կարևոր բան գտնելուց։ Հանդիսատեսը պայթեց ծափահարություններից։ Լիլիթը լացում էր, բայց նա ժպտում։ Դասախոսությունից հետո նա բարձրացավ բեմ գրկեց Կարենին։ Նա ամուր բռնեց նրան, այն աղջկան, որը դարձել էր դեռահաս, որը շուտով կին կդառնար, բայց որը միշտ կլիներ իր դուստրը, իր փրկիչը, իր հավատալու պատճառը, որ նույնիսկ ամենավատ փոթորիկներից կարող է գեղեցիկ բան ծնվել։ Մինչ նրանք ձեռք-ձեռքի տված դուրս էին գալիս դահլիճից, Լիլիթը մյուս ձեռքով բռնել էր ուսապարկի կապը, որտեղ պահում էր մոր տետրը։ Նա այն միշտ չէր տանում, բայց այդ օրը ճիշտ էր թվում։ Դա հիշեցում էր, թե որտեղից են սկսել, որքան են պայքարել, որքան են նվաճել։ Եվ մինչ նրանք քայլում էին համալսարանի տարածքով, Երանի կապույտ երկնքի տակ, հայր դուստր, միավորված ոչ թե պատահականությամբ, այլ ցավի փրկության անհավանական ճանապարհով, երկուսն էլ գիտեին, որ իրենց պատմությունը սնանկացած հիմնադրամի կամ բանտարկված չարագործի մասին չէր։ Դա երկու կոտրված մարդկանց մասին էր, որոնք հանդիպեցին ճիշտ պահին որոշեցին, որ հանձնվելը տարբերակ չէ։ Դա այն մասին էր, թե ինչպես թվերը չեն ստում, բայց ավելի կարևոր է, թե ինչպես սերն ու ճշմարտությունն աշխարհ հի ամենահզոր ուժերն են։ Նույնիսկ երբ ամեն ինչ կորած է թվում։ Հատկապես, երբ ամեն ինչ կորած է թվում։ Մովսես Թավադյանը դեռ բանտում էր, գրելով իր պատիժը, հավանաբար իր կյանքի մնացած մասը կանցկացներ ճաղերի հետում։ Բայց Կարենն այլս նրա մասին չէր մտածում։ Էներգիա չէր վատնում զայրույթի կամ վիրավորանքի վրա։ Նա ավելի լավ բաներ ուներ անհանգստանալու։ Նա ուներ դուստր մեծացնելու, հիմնադրամ կառավարելու, մարդիկ օգնելու։ Նա ուներ մի կյանք, որն արժեր ապրել։ Եվ Լիլիթը, որն այդ ճանապարհորդությունը սկսել էր որպես որբ մենակ աղջիկ, այժմ ուներ հայր, ուներ քեռի, որը սիրում էր նրան, ուներ տիկին Սիրանուշին որպես սրտի տատիկ, ուներ ընկերներ, ուներ ապագա։ Նա դեռ կրում էր մորը կորցնելու ցավը։ Միշտ կկրեր։ Բայց սովորեց, որ ցավն ու երջանկությունը կարող են գոյակցել։ Որ դու կարող ես հարգել նրան, ում կորցրել ես, լավ ապրելով, արդարության համար պայքարելով, փոփոխություն մտցնելով։ Տարիներ անց, երբ Լիլիթը գերազանցությամբ ավարտեց տնտեսագիտության ֆակուլտետը, նա իր դիպլոմը նվիրեց Նարինե Կոստանյանի հիշատակին։ Այն կնոջ, որը չափազանց լավ էր թվերից, ճշմարտությունն անտեսելու համար։ Այն կնոջ, որը մահացավ մենակ, բայց թողեց քաջության ազնվության ժառանգություն։ Այն կնոջ, որի հին ու թաց տետրը փոխել էր ամեն ինչ։ Եվ մինչ Կարենը դիտում էր, թե ինչպես է իր դուստրը բարձրանում բեմ, դիպլոմը ստանալու, նա զգաց Անահիտին նույնպես այնտեղ։ Գիտեր, որ նա հպարտ կլիներ։ Հպարտ իրենով, որ ուժ է գտել շարունակելու։ Հպարտ Լիլիթով, որ դարձել է արտասովոր կին։ Հպարտ երկուսով, որ ողբերգությունը վերածել են հաղթանակի։ Որովհետև ի վերջո նրանց պատմությունը երիտասարդ կառավարչի մասին չէր, որը դավաճանվեց հետո արդարացվեց։ Որբ աղջկա մասին չէր, որը բացահայտեց հանցագործին։ Դա երկու կորած հոգիների մասին էր, որոնք հանդիպեցին փոթորկոտ գիշերը որոշեցին, որ ճշմարտության համար արժե պայքարել։ Եվ այդ ընթացքում փրկեցին միմյանց։ Ոչ միայն արտաքին ոչնչացումից, այլ ներքին ոչնչացումից։ Հուսահատությունից։ Մեղքի զգացումից, մենությունից։ Եվ դա ավելին, քան ցանկացած դատական վճիռ կամ թերթի վերնագիր, նրանց ամենամեծ հաղթանակն էր։ Սիրելի ունկնդիրներ, հուսով ենք, որ Կարենի Լիլիթի պատմությունը հուզեց ձեր սիրտը։ Եթե դուք հուզվեցիք այս փրկության ճանապարհով մի քաջ աղջկա մասին, որը փոխեց կործանված մարդու ճակատագիրը, սեղմեք հավանելու կոճակը, բաժանորդագրվեք ալիքին մեկնաբանություններում պատմեք, թե ինչն է ձեզ ամենաշատը տպավորել այս պատմության մեջ։ Լիլիթի քաջությունը, Կարենի վերափոխումը, այն դասը, որ ճշմարտությունը միշտ հաղթանակում է։
Ամեն օր մենք բերում ենք այսպիսի լարված պատմություններ, որոնք բացահայտում են մարդկային հոգու ամենախորը կողմերը, որոնք ցույց են տալիս, թե ինչպես նույնիսկ ամենավատ փոթորիկներից կարող է հույս ծնվել։ Սպասում ենք ձեզ հաջորդ դրվագում մեկ այլ պատմությամբ, որը կհուզի ձեր հոգին։